Պողոս Արաքյալի Կորինթացիներին ուղված առաջին նամակի երկրորդ գլուխը պիտի ընթերցենք այսօր, որտեղ Պողոս Արաքյալը առհասարակ անդրադառնում է մարդկային իմաստությանը և աստվածային իմաստությանը ու հատկապես ընդգծում, թե մարդկային մեր պատկերացումները, մարդկային մեր ընկալումները, մարդկային մեր մեծամտությունը ինչքան դատարկ է աստվածային սիրո և Աստծո ողորմության առաջ։ Ես էլ եղբայրներ, երբ եկա ձեզ մոտ, չեկա պատմելու ձեզ Աստծո վկայությունը խոսքի իմաստության գերազանցությամբ, որովհետև չտրամադրվեցի ձեր մեջ, չմտադրվեցի ձեր մեջ գիտենալ այլ բան, եթե ոչ միայն Հիսուս Քրիստոսին և նույն խաչվածին։ Ես տկարությամբ, երկյուղով ու սաստիկ դողով եղա ձեզ մոտ, և իմ խոսքն ու քարոշչությունն իմաստության խափուսիկ խոսքերով չէին, այլ Սուրբ Հոգու ներգործությամբ ու զորությամբ, որպեսզի ձեր հավատը չլինի մարդկանց իմաստությամբ, այլ Աստծո զորությամբ։ Պողոս Արաքյալը հավանաբար կհիշեք, որ մինչև Կորինթոս հասնելը Գործ Կարաքելոցում է այդ մասին վկայում, Գործ Կարաքելոցի 17-րդ գլխում, երբ որ Պողոս Արաքյալը աթենքում ասպես բանավեճի մեջ մտավ փիլիսոփաների, իմաստասերների հետ և փորձեց այդ իմաստունների կամ փիլիսոփաների լեզվով ու ոճով նրանց ներկայացնել աստվածային ճշմարտությունները և Աստծո խոսքը։ Արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Արդյունքում մարդիկ չլսեցին Պողոս Արաքյալին։ Եվ ոչ թե որ Պողոս Արաքյալը չկարողացավ կամ պարտվեց այդ բանավեճի մեջ, այլ պարզապես մարդիկ չկարողացան լսել Պողոս Արաքյալին և չուզեցին լսել Պողոս Արաքյալին։ Եվ Պողոս Արաքյալը այս օրինակ իր աչքի ուր առաջ ունենալով, հավանաբար այստեղ նաև ակնարկում է հենց դա, որ այլևս ես չեմ փորձի այդ լեզվով կամ մարդկային իմաստությանը հենվելով և մարդկային լեզվի ճարտարության վրա հույս դնելով փորձել բացատրել աստվածային ճշմարտությունները, այլ սիրով, պարզ, հստակ ճշմարտությունները ինչպես որ կան, ինչպես որ բացահայտված, այսինքն պետքի պատմությունը Քրիստոսի մասին, երկրային կյանքի տարիների պատմությունը Քրիստոսի և առհասարակ Աստծո մասին որևէ բան պատմելիս պետքի այդ պատմությունը գունավորել, այլ պետք է խոսել այնպես, ինչպես որ կա, խոսելով մարդու սրտի հետ, ոչ թե մտքի հետ, որովհետև երբեմն հոգևոր կյանքում կան ճշմարտություններ, որտեղ որ սիրտն է ընկալող ունակ, ոչ թե մարդու միտքը։ Եվ նույն է այսօրվա մեր կյանքում այդպես։ Շատ հաճախ, երբ որ փորձում ես մարդուն ինչ-որ բան բացատրել, օրինակ ասենք խաչելության խորհուրդը, ինչի վրա և այս գլխում նաև Պողոս Արաքյալը շեշտը դնում է, մարդկային ոչ մի տրամաբանություն չի կարող լիարժեք բացահայտել այս խորհուրդը։ Ասենք հիմա կարելի է նաև մյուս կողմից պատմությունը գունավորելով, նույն խաչելության պատմությունը գունավորելով, նկարագրել, թե ինչ տառապանքներ, ինչ ցավ, այսպես ավելին գծելով, շեշտելով այն ամբողջ տառապանքը, այն ցավը, որ Քրիստոս ապրեց չարչարանքների ժամանակ, խաչելության ժամանակ։ Դա կարող է շատ հաճախ, այսպես զգացմունքային որոշակի պորտկում առաջացնի մեր մեջ, բայց հաջորդ պահին մենք կարող ենք դրա մասին մոռանալ, մտածելով, որ դե Քրիստոս Աստված էր և իրեն կարելի է, որ ինքը այդպիսի դժվարություններ հանձնարի և հաղթարի, իր համար դժվար բան չէ, բայց մեզ համար դա անհնար է, ուրեմն ինչի համար մենք մտածենք այդ մասին։ Բայց եթե որ ընդամենը մենք խոսում ենք մի պարզ ճշմարտության մասին, առանց այդքան խտացնելով և պատահական չի, որ ավետարանն էլ այդքան չի գունավորում։ Ավետարանում, եթե դուք խաչելության պատմությունը ընթերցում եք, տեսնում եք, այնտեղ շատ այսպես մանրամասներ չկան։ Ոնց տառապեց Քրիստոս, ինչ ցավը զգաց, այդքան խորությամբ այդտեղ չկա այդ նկարագրությունը։ Ընդհանրապես փաստն է արձանագրում, որ Քրիստոս խաչվեց և նաև արձանագրվում է փաստը, թե մարդիկ ինչպես էին վերաբերվում այդ պատմությանը։ Եվ Պողոս Արաքյալը
հատկապես իր առաջ խնդիր է դնում ասելու մի պարզ ճշմարտություն։ Ընդհանրապես պետք է մենք գիտակցենք ու հասկանանք, որ Քրիստոս խաչվեց մեր փոխարեն։ Մենք պիտի խաչվեինք, բայց Քրիստոս մեր փոխարեն խաչվեց։ Եվ այդ խաչի խորհրդի մեջ բացահայտվեց Աստծո սերը, Աստծո ողորմությունը։ Այն սերը, այն ողորմությունը, որին որ մենք արժանի չէինք, բայց Աստված այնքան սիրեց, որ ինքը իր կյանքը տվեց մեր փրկության համար։ Կարծում եմ, սա այն ճշմարտությունն է, որ հստակորեն խոսում եմ յուրաքանչյուրի սրտին, եթե մենք պատրաստ ենք այդ ճշմարտությունը ընդունելու և պատրաստ ենք այդ ճշմարտությամբ մեր կյանքը ապրելու և բացահայտումներ անելու։ Որտեղ իրականում խաչելության պատմությունը և ոչ միայն խաչելության, առհասարակ Քրիստոսի տերունական խորհուրդները երկրային կյանքի տարիների, բոլոր այս ճշմարտությունները, բոլոր այս պատմությունները մեր սրտի պատմությունն են, ոչ թե մեր մտքի պատմությունն են։ Ու շատ կարևոր է, որ մենք հասկանանք այդ պարզ ճշմարտությունը, որ շատ բաներ կան, որ մենք պիտի սրտով ընկալենք։ Մեր սիրտը պիտի բաց լինի Աստծո առաջ, Աստվածային ճշմարտությունների առաջ։ Խիղճը մարդու պիտի արթուն լինի։ Որովհետև թե սերը, թե ողորմածությունը, թե կարեկցանքը, սրանք այն արժեքներն են, որոնք մեզ մարդ են դարձնում։ Եվ ես այն արժեքներն են, որոնք մեր սրտում հնարավոր է բնակվել, մեր սրտում արմատներ գցեն, եթե մեր սիրտը քարացած չի, եթե մեր սիրտը բաց է Աստվածային ճշմարտությունների առաջ։ Իմաստությունը քարոզում ենք կատարյալներին, իմաստություն, որն այս աշխարինը չէ, ոչ էլ այս աշխարի իշխաններինը, որ դեպի կործանում են գնում, այլ քարոզում ենք Աստծո խորհրդավոր ու ծածուկ իմաստությունը, որն Աստված հավիտեններից առաջ սահմանել էր մեր փառքի համար, որն այս աշխարի իշխանություններից ոչ մեկը չճանաչեց, որովհետև եթե ճանաչվեր, փառքի տիրոջը չէին խաչի, սակայն ինչպես գրված է, այն ինչ որևէ աչք չտեսավ, որևէ ականջ չլսեց և մարդու սրտով չանցավ, Աստված պատրաստեց իր սիրելիների համար։ Պողոս Առաքյալը այս հատվածում հատկապես այս գլխում ընդհանուր առմամբ, երբ որ ասում է ես եկա Կորինթոս, ինքը առաջին հերթին երկյուղ ուներ, որ ոչ թե որ վախենում էր, թե իր հետ ինչ կլինի, այլ վախենում էր, թե իրեն ոնց կընդունեին, իր խոսք ավել ճիշտ, ոնց կընդունեին, արդյոք կմերժեին մարդիկ Աստծո խոսքը, թե Աստծո խոսքին ականջալուր կլինեին։ Որովհետև իր համար շատ կարևոր էր, որ այն առաքելությունը, որին կոչված էր, ավարտին հասցներ հաջողությամբ, մարդկանց հոգիներին փրկություն բերելով և փրկության ճանապարհը ցույց տալով։ Եվ Պողոս Առաքյալը Կորինթոսում լինելով նաև, երբևէ Աստծո ճշմարտությունները միայն խոսքով չվկայեց, այլ նաև ինչպես ինքն է ընդգծում, ինքը իր օրինակով ցույց տվեց Աստվածային այդ ճշմարտությունները ու այն, որ Սուրբ Հոգու զորությամբ, Սուրբ Հոգու ներգործությամբ Աստծո խոսքը հաստատվում էր մարդկանց սրտերում, դրա վկայությունը մարդկային փոխակերված կյանքն էր։ Կենթանի օրինակներ, որ Աստծո խոսքը կենթանի է։ Այսօր շատ հաճախ, երբ որ մենք խոսում ենք այս մասին, թե ինչպես պատկերացնենք կամ ինչպես հասկանանք, թե Աստծո խոսքը ինչպես է կենթանի, ոնց կարող է խոսքը կենթանի լինել, այդ իրականում Աստծո խոսքը դրսևորվում է, Աստծո խոսքի կենթանությունը դրսևորվում է մեր միջոցով, մարդիկ են կենթանի վկայություններ Աստվածային ճշմարտությունների։ Երբ որ դու տեսնում ես մարդ, որի կյանքը փոխակերպվել է Աստվածային լույսով և Աստվածային ճշմարտությամբ զորացած, սա լավագույն ապացույցն է քրիստոնեական վարդապետության ավետարանական լույսի ճշմարտացիության։ Հոգևոր կյանքի երկու շերտ կա, ինչպես որ այս վերջին ընթերցած հատվածում Պողոս Առաքյալը ընդգծում է։ Երբ որ դու պատմում ես Աստվածային ճշմարտությունները մարդկանց, ուղղակի պատմում ես գիտելիք փոխանցելու ընդամենը, թե ինչ արեց Քրիստոս, ինչ խոսեց, ինչպես վարվեց այս կամ այն իրավիճակում, սա
մի շերտն է հոգևոր կյանքի, որտեղ կան մարդիկ, կան հավատացյալներ, որոնք որ պատրաստ են միայն այսքան ընկալելու։ Երբ որ դու մարդուն մատուցում ես պատմությունները, ճշմարտությունները ավետարանական, առանց մեկնաբանությունների, եւ մարդը ինքը իր սրտով ընկալելով այդ ճշմարտությունները, մարսելով այդ ճշմարտությունները, ընթացքում հնարավոր է, որ ինքը նոր բացահայտումներ անի, եւ այդ բացահայտումներ անելու ընթացքում մարդում ծնվեն հարցեր, եւ արդեն բնականաբար այդ հարցերի պատասխանները փնտրելիս մարդը ավելի շատ ճանաչի ու բացահայտի Աստծուն իր կյանքում։ Մյուս շերտը հոգևոր կյանքի այն է, երբ որ դու մարդուն ոչ միայն պատմում ես այդ ճշմարտություն, այդ ճշմարտությունները, այլ նաև մեկնաբանում ես դրանք, բացահայտում ես այն խորհուրդները, փորձում ես հասկանալ ու բացահայտել այն խորհուրդները, որոնք որ մարդկային մտքին կամ մարդկային սրտին հասու չեն։ Այստեղ կրկին շատ կարևոր է անձնական օրինակը։ Մեկ բանը, երբ որ դու մարդուն ասում ես, «Էսպես ճիշտ է, էսպես ճիշտ է, էսպես ճիշտ է», շատ հաճախ մարդիկ շատ ավելի լավ գիտեն ինչն է ճիշտ, բայց արդյոք մարդիկ ապրում են այդ ճշմարտությամբ, այդ ճշմարտությունը իրենց կյանքում իրականում գործում է, թե ոչ։ Հետևաբար այստեղ էլ Քարոշչի կոնկրետ այս դեպքում Պողոս Առաքյալի անձնական օրինակը լավագույն վկայությունն էր աստվածային խոսքի, աստվածային վարդապետության ճշմարտացիության։ Առհասարակ իմաստությունը, այն իմաստությունը, որը որ Պողոս Առաքյալը ասում է, մարդիկ եւ աշխարհը չճանաչեցին, Աստծո իմաստությունը, ինչու չճանաչեցին? Ոչ թե որ մարդիկ տկարամիտ էին, ոչ թե որ մարդիկ ի վիճակի չէին մարդկային միտքը սահմանափակ է, չէ, ճշմարտությունները այն ծավալը չէին, որ մարդկային տկար միտքը կամ սահմանափակ միտքը չկարողանար այդ ճշմարտությունները հասկանալ։ Այստեղ խնդիրը կրկին ընդգծեմ մտքի հարց չէր, մարդիկ չուզեցին, ուղղակի մարդիկ չուզեցին, որտեվ մարդիկ սովոր են ապրել այն հարմարավետ պայմաններում, որի մեջ որ իրենք կան, այդ հարմարավետության սահմաններից մարդիկ շատ դժվար են դուրս գալիս, չափազանց դժվար են մարդիկ դուրս գալիս։ Գիտեք, երբ որ գալիս է կյանքում մի իրավիճակ, երբ որ դու սկսում ես, արդեն հարմար է, ամեն ինչ քեզ համար հեշտ է, ամեն բան քո շուրջը, քո աշխատանքի վայրում կլինի, ուսման վայրում կլինի, տանիքում, որտեղ որ կլինի, կերային միջավայրում կլինի, երբ որ գալիս է մի այդ փուլ, որ դու զգում ես, շատ հարմար ես քեզ զգում, չկան այդ կոնֆլիկտները, չկան այդ սուր կողմերը մարդկային հարաբերությունների, կարծեք թե ամեն ինչ կարգավորված է, եւ այլն, եւ այլն, կարելի է այդպես յոլա գնալ, առաջին հայացքից կարծեք թե լավ է, բայց այդ հարմարավետությունը առհասարակ կյանքում բերում է ճահճացում։ Կամ մենք համակերպվում ենք, եւ ասես ոչ մի նոր բան ի վիճակի չենք ընդունելու, ոչ մի նոր բացահայտում ի վիճակի, եւ ցանկություն չունենք անելու, ասես հարմար է, ասես լավ է, այ մարդիկ շատ հաճախ չեն ընդունում աստվածային ճշմարտությունը հենց այս պատճառով։ Բայց եթե գայ սա մի պա, երբ որ դու զգում ես, որ դու հոգնել ես արդեն, չգիտեմ ինչպես ում պարագային ոչ, բայց լինում են այդպես պարագաներ։ Նույնիսկ կարող ես շատ այսպես առաջին հայացքից անհասկանալի կամ աբսուրդ բան ասեմ, բայց լինում է դեպքեր, որ դու հոգնում ես քո ընկերներից, այն միջավայրից, որտեղ որ դու կաս, բարեկամներից, այն ամենից, ինչի մեջ դու կաս եւ դու անում ես, քո պարտականություն, հոգնում ես։ Այստեղ այս հոգնելը հուսահատության նշան չի։ Երբ որ ես ասում եմ հոգնում ես, նկատի չունեմ, որ հոգնեցինք, ոչինչ չենք անում, դրա մասին չի խոսքը։ Երբ որ դու պիտի մի քայլ ավելի առաջ գնաս, պիտի վերածնվես նորից, ամեն ինչ նորից պիտի սկսես քո կյանքում, ամեն բան նորից, խոսքս նրա մասին չի, որ դու աշխատանքից դուրս գաս, նոր աշխատանք գտնես, չգիտեմ, եթե սովորում ես ինչ-որ մի տեղ, այդտեղից դուրս գաս, ուրիշ տեղ գնաս, ուրիշ մասնագիտ, չէ, որտեղ որ ես, բայց ամեն բան պետք է թարմացնել եւ ամեն ինչ սկսել նորից, նույն ընտանիքի մեջ, նույն ընկերային միջավայրի մեջ, նույն ուսման վայրում կամ նույն աշխատանքի վայրում, ես նկատի չունեմ, որ պիտի ընտանիքդ փոխես, ընկերներիդ փոխես, սրա մասին չի խոսքը, խոսքը նրա մասն է, որ այդ ամեն ինչի մեջ դու պիտի կարողանաս վերածնվես, իսկ դրա համար նախ պիտի հոգնես, հասկանաս, որ այս ամեն ինչը քեզ չի բավարարում,
Երբ որ մենք դա չենք անում, մենք համակերպվում ենք, երբ որ մեզ համար ամեն ինչ հեշտ է, այսպես հարմար է, մենք ի վիճակի չենք ոչ մի բացահայտում անելու։ Եվ այս առումով, եւ սա էլ պատճառը, որ մարդիկ չուզեցին շատ հաճ, այսօր էլ այդպես է, որ մարդիկ չեն ուզում Քրիստոսին լսել։ Աստվածային այդ ճշմարտությանը, աստվածային այդ իմաստությանը չեն ուզում հաղորդակից լինել։ Այնքանով ինչքանով կա հերիք է։ Ես գալիս եմ եկեղեցի, մոմ եմ վառում, պատարակներին մասնակցում եմ, հաղորդություն ստանում եմ, մկրտված եմ, եկեղեցով ամուսնացած եմ, երբեմն գնում եմ եկեղեցի, իմ աղոթն, ավելին, ինչ են ուզում ինձանից։ Շատ հաճախ մարդկանց մոտ այս հարցն է առաջանում։ Գիտեք, դրանից ավելին Աստծո զորությունն է, Աստծո իմաստությունն է։ Սիրո մեջ չափ չկա, կարեկցանքի ողորմածության մեջ չափ չկա։ Դու չես կարող ասել, ես այսքան սիրեցի ու վերջ, ավել չեմ ուզում։ Կամ այսքան կարիքից եղա, ավել չեմ ուզում։ Այստեղ անընդհատ պրոցես է եւ անվերջ պրոցես է։ Հետևաբար, եթե մենք իրականում ճանաչենք Աստծո սերը, Աստծո իմաստությունը, որը սիրո եւ ողորմածության մեջ է Աստծո, Աստծո զորությունը, որը էլի նույն սիրո եւ ողորմածության մեջ է, մենք կկարողանայինք տեսնել Քրիստոսին այնպիսին, ինչպիսին որ կա։ Բայց մարդիկ խաչեցին, որովհետև չուզեցին այդ հարմարավետության իրենց գոտուց դուրս գալ։ Այդպես հարմար է իրենց։ Հայտնեց այն իր հոգու միջոցով, որովհետև հոգին քննում է ամեն ինչ, նույնիսկ Աստծո խորությունը։ Մարդկանցից ով, երբ որևէ բան գիտի մարդու խորհուրդների մասին, եթե ոչ նույն մարդու հոգին, որ իր մեջ է, նույնպես եւ ոչ ոք չգիտի Աստծո խորհուրդները, եթե ոչ Աստծո հոգին։ Իսկ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ հոգին, որ Աստծուց է գալիս, որպեսի ճանաչենք այն, որ Աստծո կողմից շնորհվեց մեզ։ Եվ ինչ որ խոսում ենք, ոչ թե մարդկային ճարտարությամբ արտասանված խոսքեր են, այլ հոգու վարդապետությամբ, հոգևոր բաները, հոգևոր մարդկանց հետ ենք բացատրում։ Ոչ հոգևոր մարդը չի ընդունում այն, ինչ Աստծո հոգունն է, որտեվ դա հիմարություն է իր համար եւ չի կարող հասկանալ, որ այն հոգևոր կերպով է քննվում։ Իսկ հոգևոր մարդը քննում է ամեն ինչ եւ ինքը ոչ մեկի կողմից չի քննվում։ Իսկ արդ, ով իմացավ տիրոջ միտքը, ով կարողանա խրատ տալ նրան, սակայն մենք ունենք Քրիստոսի միտքը։ Քրիստոնեությունը իրականում փաստեր չեն, պատմական փաստեր չեն։ Քրիստոս այսպես ասեց, այնպես խոսեց եւ այլն։ Քրիստոնեությունը այդ փաստերից այն կողմ քրիստոնեությունը ունի խորհուրդներ։ Եվ այդ խորհուրդները մենք մեր կյանքի ընթացքում կոչված ենք բացահայտելու։ Եվ երբ որ դու այդ խորհուրդները բացահայտում ես, այդ բոլորը դառնում են քո սեփականությունը։ Եվ մեր ամբողջ խնդիրը Աստվածային ճշմարտությունները մեր կյանքում բացահայտելն է։ Ու այս ճանապարհին մարդու միտքը բավարար չի։ Այս ճանապարհին մարդու սիրտը եւ Սուրբ Հոգու զորությունն է կարևոր։ Մարդը պիտի դառնա, այստեղ մարդը հոգեվոր է ակե։ Եվ մարդու հոգին պիտի ճանաչի Աստծուն, որը նույնպես հոգի է։ Եթե մենք հոգեվոր արժեքներով չենք առաջնորդվում, եթե մեր նպատակը հոգեվոր խորհուրդները բացահայտելը չէ, մենք որևէ ճշմարտություն աստվածային այդպես էլ մեր կյանքում չպիտի կարողանանք բացահայտել։ Հետևաբար, եւ երբ որ մենք սկսում ենք բացահայտումներ անել, Աստված տեսնելով մեր ջանքերը, այլ ավելին է մեզ տալիս։ Սուրբ Հոգու շնորհները, Սուրբ Հոգու ներգործությունը շատ ավելի այսպես զորավոր կերպով մեր կյանքում դրսևորվում են, եթե մենք փորձում ենք իրականում եւ անկեղծորեն աստվածային ճշմարտությունը բացահայտել։ Այս հատվածը, որ ես ընթերցեցի, իրականում չափազանց կարևոր հատված է։ Առաջին հերթին այն ճշմարտությունն է ամրագրում, որ Աստծո հոգին կարող է բացահայտել Աստծո, ինչպես որ մարդու հոգին կարող է ճանաչել մարդու, որը մեր մարդու մեջ է։ Ես չեմ կարող դիմացինի հոգին կարդալ, ես չեմ կարող դիմացինին ճանաչել, ամեն մարդ ինքն իրեն է ճանաչում, իր հոգով։ Եվ որովհետև հոգին գիտի մեր ծածուկ խորհուրդները, Աստծո հոգին գիտի Աստծո խորհուրդները։ Նարեկացու այդ հայտնի աղոթքը կա, չէ՞, Սուրբ Հոգուն ուղված Աստծո խորին խորհուրդները իմացող եւ բացահայտող։ Երկրորդ կարևոր ճշմարտությունը այն էր, որ Պողոս Առաքյալը ընդգծում է,
Այդ հոգևոր խորհուրդները ամեն մարդու չէ, որ հասանելի է։ Պետք է, որ մարդ ընտրություն կատարի։ Հոգևոր արժեքներով էինք առաջնորդվում, թե նյութական արժեքներով։ Եթե մարդը նյութական արժեքներով է առաջնորդվում, երբեք չի կարող հոգևոր ճշմարտությունները բացահայտել։ Այստեղ շատ կարևոր է մարդու յուրաքանչյուր ընտրություն, ցանկացած ընտրություն իր կյանքի իր առօրյայի ընթացքում որակում է այդ մարդուն։ Մարդու ցանկացած ընտրություն տալիս է այդ մարդուն հնարավորություն Աստծուն տեսնելու կամ Աստծուն մերժելու իր կյանքում։ Նայած թե մենք ինչ ընտրություն ենք կատարում։ Երբ որ ես ասում եմ ցանկացած ընտրություն, ես բարի ուղիղ եւ փոխաբերական իմաստով նկատի ունեմ։ Ամենատարական կենցաղային գործերից սկսած մենք անընդհատ կատարում ենք ինչ որ ընտրություն ամբողջ օրվա ընթացքում եւ ամբողջ մեր կյանքի ընթացքում։ Ու շատ կարևոր է, թե այդ ընտրությունները, որ մենք կատարում ենք, ինչ խղճով, ինչ հավատքով, ինչ արժեքներով առաջնորդված մենք կատարում ենք այս կամ այն ընտրությունը։ Իրականում, տեսեք, նյութապաշտությունը բոլոր ժամանակներում, դա հայտնի ճշմարտություն է եւ կարծում եմ բոլորիս դա բոլորս դրան տեղյակ ենք։ Առասարակ նյութապաշտությունը ստվերում է հոգևոր արժեքները։ Նյութապաշտությունը ստվերում է սերը, կարեկցանքը, հոգածությունը, նվիրումը, ազնվությունը եւ այլն։ Սա գիտենք բոլորս։ Սերը, բայց նաեւ, կնեք, նյութապաշտությունը նաեւ մի շատ կարևոր բան է մեզանից թաքցնում մեր կյանքի ընթացքում, որ մեր կյանքում մենք ունենք սիրո պակաս, մեր կյանքում մենք ունենք օրհնության պակաս։ Նյութապաշտությունը նաև էս է, այդ ցավը, որը այն պակասությունը հոգևոր արժեքների, որ մենք մեր կյանք, դա էլ է թաքցնում։ Այսինքն մեզ թվում է, թե մենք ամեն ինչ ունենք, մենք ամեն ինչ կարող ենք։ Այն ինչ իրականում մեր ներսում, մեր հոգում, մեր սրտում լիքը խնդիրներ կան, որոնց որ մենք հաղորդ չենք եւ չենք ուզում դրանց արձագանքենք, որտեղ մեզ թվում է, թե ամեն ինչ լավ է։ Բայց մյուս կարևոր բանը, որ մենք որպեսզի մենք հասկանանք, թե այդ նյութապաշտությունը ինչ ավեր է գործում մեր կյանքում, մենք պիտի շատ հստակ ու շատ կարևոր հարց ունենք յուրաքանչյուրս մեր առաջ։ Նյութապաշտությունը մեր կյանքը դարձում է պրիմիտիվ։ Իսկ հոգևոր արժեքները մեր կյանքը դարձնում են պարզ։ Սրանք էապես տարբեր արժեքներ են, տարբեր վիճակներ են։ Պրիմիտիվ լինելը մեկ բան է, պարզ լինելը լրիվ ուրիշ բան է։ Դրանք տարբեր արժեքներ են եւ մենք պիտի չշփոթենք։ Ու մենք պիտի իրականում հասկանանք, որ նյութապաշտությունը ամենապրիմիտիվ դրսևորվում է մեր կյանքի ընթացքում։ Այդ մեզ դարձնում է բոլորի նման։ Այդ մեզ դարձնում է ստրուկ կամ գերի նյութին, մեղքին, չարիքին։ Եթե որ մենք դադարում ենք չարիքին որպես այդպես, չարիքը որպես այդպեսին տեսնել եւ նյութը դառնում է մեզ համար նպատակ։ Եթե մենք այս արժեքներով ենք առաջնորդվում, նյութապաշտության արժեք, նյութական արժեքներով, նյութապաշտությամբ ենք առաջնորդվում, բնականաբար մեր կյանքում են կարևոր հոգևոր արժեքները պիտի ստվերվեն եւ առավել եւս պիտի մեր կյանքը ավելի բարթանա։ Երբ որ մենք պարզապես մեզանից բացի ոչինչ չենք տեսնում, նյութապաշտության իմ ավերը դա է։ Մենք կարող ենք շատ գեղեցիկ խոսել, ինչքան վատն ենք, մենք ինչքան սխալ, մեր սխալներից, մեր շատ լավ կարող ենք խոսել, բայց դրա ընդհանրը դրանք խոսքեր են, ընդհանրը դրանք ձևակերպումներ են։ Բայց եթե որ պետք է ինչ-որ բան անես, որ քո կյանքը փոխակերպի, այդտեղ դու ոչինչ չես կարողանում անել, որովհետև նյութից առավել դու ոչ մի արժեք չունես քո կյանքում։ Դու պատրաստ չես նյութից հրաժարվելու հանուն ավելի բարձր արժեքների։ Ոստի մարդը մարդ է ինքանով, որքանով ինքը պատրաստ է զոհաբերվելու։ Զոհաբերվել ասելով ես անպայման նկատի չունեմ կյանքտաս հանուն դիմացինին։ Ապրի հանուն դիմացինին, այդ ավելի բարդ է։ Երբևէ մտածել ենք այս մասին, որ մենք կարող ենք նաև ապրել հանուն դիմացինի։ Սա իհարկե ավելի բարդ է թվում։ Բայց սա էլ զոհաբերության դրսևորում է մեր կյանքի ընթացքում։ Ոստի երբ որ մենք խոսում ենք աստվածային իմաստության մասին, միշտ այդ հակադրությունը կա։ Մենք եթե խելոք ենք, մենք եթե ինչ-որ մի բան մեզանից ներկայացում ենք, ինչ-որ մի բան կյանքում գիտենք, մեզ թվում է, թե այդպես միշտ պիտի լինի։ Բայց մարդկային գիտելիքը, մարդկային փորձը, մարդկային
ձերկբերումները դրանք որպես կանոն ժամանակավոր են։ Գալիս է մի պահ, որ դրանք այս պահին շատ են թվում, գալիս է մի պահ, որ դրանք քիչ են թվում։ Ու եթե մենք պատրաստ չենք մեր այդ հարմարավետության գոտուս դուրս գալու, մենք մեր կյանքում ավելի բացահայտումներ չենք անելու։ Ու կարևոր չի մենք ինչքան կբան կբացահայտենք մեր կյանքում, կարևոր չի ինչ կբացահայտենք։ Բայց հավատացեք, որ լսեք, հաճախ լսեք ձեր սրտի ձայնին, անկեղծորեն լսեք ձեր սրտի ձայնին։ Երբևէ դուք բաց չեք թողնի այդ հնարավորությունը, որ դուք պիտի ձեր կյանքում ինչ-որ մի նոր բան բացահայտեք։ Ձեր սիրտը միշտ կթելադրի դրա մասին։ Ուղղակի պետք է կարողանալ լսել և անկեղծ լինել ինքներդ ձեզ հետ և ձեր սրտի ձայնին անկեղծորեն լսել։ Իմաստությունը Աստվածային այստեղ է դրսևորվում։